falakem. Լավագույն տասնյակի երկրորդ տեղում Հայաստանի Հանրապետության սպորտի վաստակավոր վարպետ, հունահրոմեական ըմբշամարտի Եվրոպայի չեմպիոն, աշխարհի առաջնության արծաթե մեդալակիր, համաշխարհային ուսանողական խաղերի արծաթե մեդալակիր Արթուր Ալեքսանյան. Իսկ այժմ ամենահանդիսավոր պահը, ով է 2013 թվականի Հայաստանի լավագույն մարզիկը։ Մենք հասկանում ենք, որ պահն իրոք հուզիչ է և լարվածությունը մեծ, բայց միշտ էլ այդպես է, լավագույնը արժանի է լավագույն հույզերի և լավագույն մեծարման։ Խնդրեմ, պարոն նախարար, խնդրում ենք հայտարարել 2013 թվականի Հայաստանի լավագույն մարզիկի անունը։ 2013 թվականի Հայաստանի Հանրապետության լավագույն մարզիկի ճանաչը ազատ ոճի ըմբիշ Դավիթ Սաֆարյանը։ Հավիթը նախարարի կողմից արժանանում է նաև Հայաստանի Հանրապետության սպորտի վաստակավոր վարպետի կոչման։ Ես մարկերը սիրելի ժողովուրդ, ինչքան անցավ, որ դարձել էր աշխարհի չեմպիոն, Դավիթ։ Չէ, մի քանի ամիս չէ, երկու ամիս չի լրացել։ Այս իմ կաբինետում դրված եմ է, հենց այդ լուրը տվեցին, նույն պահին ասել եմ, որ պատրաստ են իր վաստակավոր վարպետի կոչումը, ժողովուրդ, այս պահին էլ հանձնում եմ, նորից մեծ ծափահարություն եմ։ Դավիթ, մենք անչափ ուզում ենք լսել ձեր խոսքը։ Աշխարհի և Եվրոպայի չեմպիոն և այսօր գլխավորում եմ Հայաստանի լավագույն մարզիկների տասնյակը։ Դաշկատը մյուս տարի ծյուստան բարձր ասիքն է, ցանկանում եմ իմ ընկերների լավագույն տասնյակի նոր ավելի բարձր հաջողություններ։ Հայ ժողովրդին նոր տարին։ Եվ ցանկանում եմ հաջողություն և Պարոստոն Նարոսկի մեզիք է, Շնորհակալություն, պարոն վարչապետ։